Ոստիկանական նմանատիպ ուժերի միջոցով պաշտպանվելը հոգեբանական որևէ խնդրի մասին խոսում է։ Վախ, միակ բանը, որը դրդում է այս ամեն ինչին, դա մեծ վախն է, որ այսօր զգում են Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունները, եւ վախի դեպքում այս պաշտպանողական մեխանիզմներն են գործում, որոնք երկում են իրանցից ասած դեմոկրատիկ համակարգը, իրանցից ասած այն կոնցեպտները, որով իրենք եկել են իշխանության։ Ես կարծում եմ, որ այս պահին վախի մեծագույն բան ունենք, շեմ ունենք, որտեղ նման է անկյուն ընկած Արնետի հոգեբանությանը, անկյուն ընկած Արնետը վախից սկսում է հարցակվել, հա, այսպես ասեմ։ Հիմա տեղի է ունենում նույն բանը, հա, եւ ի զարմանս ինձ աշխարհի միջազգային կառույցները կուր են ձևանում եւ ոչինչ չեն տեսնում այն ինչ այսօր տեղի է ունենում Հայաստանում։ Ես տասնյակ հազարավոր մարդկանց փողոցում, ես ոստիկանների բիրտ ուժը, կոտրվածքները եւ մնացած բոլոր բաները։ Ձեր նշած Արնետի վերջը ո՞րն է լինելու։ Հա, Արնետի վերջը թակարդն է, ես համոզված ասեմ, հենց որում ոչ այն թակարդը, որը իրան կսպանի, այլ այն թակարդը, որում ինքը կբանդարկվի, այսպես ասեմ, որովհետեւ յուրաքանչյուր մարդ եւ ի քրիստոնեական ուսմունքով եւ մարդկային բարոյական ուսմունքներով պետք է պատասխան տա կամայական իր արարքի համար։ Ես իմ արարքների համար, Նիկոլ Փաշինյանը իր արարքների համար։ Նիկոլ Փաշինյանը ազգադավ է իր իշխանության հետ միասին, Նիկոլ Փաշինյանը հրահրել է 44-օրյա պատերազմ, Նիկոլ Փաշինյանը ուղղակի մեղավոր է 5000 զոհի եւ 15000 հաշմահաշմված երիտասարդի, Նիկոլ Փաշինյանը ուղղակի մեղավոր է հայրենիքի հանձնման եւ ամբողջ մնացած բաների համար էլ պիտի պատասխանատվության ենթարկվի։ Իրավական գնահատականներ տրվելու են, ես տեսնում եմ ժողովուրդ, ով հետ չի կանգնելու, համոզմունքով ժողովուրդ, ով կեստեղ են լինելու, ամեն օր ոչ մի խնդիր չկա, մենք ավելի տոկ ունենք, քան ոստիկանությունը, ով վճարով է գալիս եւ քանա։ Հա, ուզում եմ մի փոքր լրացում անեմ, երթերին վճարովի մասնակցողները միայն ոստիկանությունն է, վստահ ասեմ։